Ողջույն բոլորին, գիտեք, որ ամառը իմ ամենասիրելի տարվա եղանակն է, ու ես ամռանը շատ սիրում եմ գնալ լողավազան։ Այսօր նվեր եմ ստացել այսենց Տոպրակ Գարնիերից պայուսակ, որը որ արևապաշտպան միջոցներով է փաստորեն։ Եկեք միասին unboxing անենք, որտեղ հենց նոր եմ ստացել։ Մեջը մի հատ այսենց չգիտեմ ես ով, բայց լավն է։ Մոգիկ կա այսենց։ Ես ինչ ա, Պավլին, հա, երևի։ Դուք էլ գրեք էլի, թե ես ինչ կենթանի, ես ինչ թռչուն ա, բայց ինչ-որ փուչիկային բան ա, երևի կակտել չկա դրվում մեջը, ու տենց գնում ա, ջրի մեջ գալիս ա, հետաքրքիր ա, իրանք այլ տանել, սիրուն ֆոտոներ անել։ Գալիս ա սենց յարկի բաներ, ստիկերներ, որոնք ես ճիշտ ասած չգիտեմ որտեղ կարելի ա կպցնել ու օգտագործել, բայց հետաքրքիր ա, սիրուն ա։ Եվ այստեղ նշված ա, թե ինչ արևապաշտպան միջոցներ են այստեղ։ Երեք միջոց ա, ոնց որ թե, ու գնացինք։ SPF 50-ով խոնավացնող մալաչկով, երկրորդը էլի SPF 50-ով ծեցկի կրեմ, երևի թե սա դեմքի համար ավելի շատ կօգտագործեմ, սա մարմնի համար կօգտագործեմ, և սպրեյիկ սողմիչնայ վադա, սոնցազաշիտնի սպրեյ, դյա լիցա ի ձելը, ես էլ ա հետաքրքիրված, ենց թապենք տալիս և պչում ենք դեմքին ու մարմնին։ Ես առհասարակ Գարնիեր շատ եմ օգտագործում ու շատ եմ սիրում ու շատ շնորհակալություն այս բուկուր սիրուն նվերների համար։ Գնացինք։